BSMA-ի մասին իմացել եմ ընկերուհուցս, ով հետագայում նաև իմ դասախոսը դարձավ։ Նաև հետևել եմ Instagram-յան էջին, ու երևի հենց այդ դասընթացներից հատվածներն էին, որ ստիպեցին մասնակցել։ Անհաղթահարելի թեմաներ չկային, սակայն բարդ թեմաներից էր, օրինակ, բիզնես մենեջերին ծանոթանալը, ընդհանուր այդ կցումների հատվածը, սակայն մի քանի դաս նվիրեցինք դրան։ Միլենան շատ մանրակրկիտ բացատրեց ամեն ինչ մի քանի անգամ համբերատար, ու արդեն դա էլ հասկանալի է ու շատ հեշտ է։ Դա այն դեպքերից է, որ սպասելիքները ավելի քան իրականացվել են, ու հենց առաջին իսկ դասի ժամանակ ներքին խորը համոզմունք ունեի, որ ճիշտ ընտրություն եմ կատարել ու գիտելիքները շատ հիմնովին են։ Մի գաղտնիք բացեմ, մի օր որ էլի գալիս էինք դասընթացի ընկերուհուս հետ, ով մեր ուսանողներից էր, սենց նախադասությունը ասեցի, որ այնքան հավատում եմ, որ այս դասընթացները իմ կյանքում ինչ-որ բան կփոխեն, ու հենց հաջորդ օրը Անիից ստացա առաջարկ internship-ի մասնակցելու Gate 21 մարքեթինգային կազմակերպությունում, ու այնպես ստացվեց, որ արդեն անցա աշխատանքի հենց ուսման ընթացքում։ Որպես սոցիալական մեդիայի մասնագետ կատարում եմ աուդիտներ, կազմում եմ կոնտենտ պլան, բրիֆինգներ եմ անում, նաև գովազդային արշավներ ենք մշակում մարքեթինգի մասնագետների հետ համատեղ և արդեն կատարում ենք գովազդների միացում, թարգեթինգ։ Միանշանակ կասեի, որ արժե, քանի որ այն գիտելիքները, որը ստանում ենք այստեղ, միայն տեսական չեն, նաև գործնական են, ինչը շատ-շատ-շատ օգնում է, որպեսզի այդ գիտելիքները դառնան հենց քոնը, և միանշանակ խորհուրդ կտամ։ Դասընթացը բացեց նոր հնարավորություններ ինձ համար ու որպես մասնագետ դարձրեց ինձ ավելի ինքնավստահ։